Բաքուն հարձակումները գործել Հայաստանի դեմ Արցախում եւ Գեղարքունիքի մարզում, կիրառելով հրետանի եւ անոթաչուներ։ Անոթաչուների պարագայում պետք է արձանագրել հետեւյալը. Դրանք կառավարվում են Ակնայի ռուս-թուրքական հետախուզական կենտրոնից, որը պաշտոնապես կոչվում է հրադադարի վերահսկման կենտրոն։ Այսինքն Բաքվի հարձակումները համաձայնեցված են ռուսական եւ թուրքական կողմերի հետ, որոնք չեն արձագանքել հրադադարի հերթական խախտմանը և չեն արձագանքելու ինչպես նախորդ դեպքերում։ Բաքվի վերջին հարձակումները տեղի ունեցան ՀԱՊԿ կազմում հայկական զորախումբը Ղազախստան ուղարկելու ֆոնին։ Կա կապ, թե ոչ, քննարկումների թեմա է։ Քննարկման թեմա է նաև այն, որ ՀԱՊԿ-ն ժամանակին մերժեց Հայաստանի դիմումը Հայաստանի ինքնիշխան տարածք Բաքվի ներխուժումների կապակցությամբ, դրանք անվանելով սահմանային միջադեպեր։ ՀԱՊԿ-ը ցուցանակի տակ Ռուսաստանի ռազմական կոնտինգենտի տարբեր տեղեկություններով մոտ 17,000 զինվորական։ Մուտքը Ղազախստան տեղի ունեցավ այդ պահին ՀԱՊԿ-ը անվտանգության խորհրդի նախագահող Փաշինյանի համակարգմամբ և ամուր կապվեց Հայաստանի հետ։ Միևնույն ժամանակ հայկական մեդիա վերլուծական շրջանակներում ղազախական իրադարձությունները մեկնաբանվեցին պանթյուրքիզմի և Ռուսաստանի դրան հասցված հարվածի համատեքստում, բնականաբար դա կապելով հարավային Կովկասի իրադարձությունների հետ, ռուս-թուրքական հակասությունների, Բաքվի անհանգստությունների եւ այլնի վերաբերյալ դատողություններով եւ Ռուսաստանի Դաշնությանն ու Միութենական կառույցներին ինտեգրվելու անայլ ընտրանքով։ Այս ֆոնին Բաքվի այս հարձակումներն էլ կներկայացվեն որպես Ռուսաստանի Դաշնության եւ ՀԱՊԿ-ի հեղինակության հետ խաղալու փորձ, դրանում կասկած չկա։ Հայաստանը հայտնի սխեմայով ռուս-թուրքական քաղաքականության մանրադրամի եւ մատաղացուի դերում պահել է հայկական իսթեբլիշմենթի մտքի եւ պատկերացումների սահմանն է, գիտակցված թե ոչ։ Այլապես Նիկոլ Փաշինյանի որոշումը եւ զորք ուղարկելու քայլը կքննվեր լիովին այլ լույսի տակ։ Եթե Ռուսաստանը եւ ՀԱՊԿ-ն Հայաստանի հարցում լինեին իրենց պայմանագրային պարտավորությունների դիրքերում, ոչ մի Ադրբեջան չէր համարձակվի հարձակվել Հայաստանի վրա։ Ընդ որում խոսքը հենց 2020 թվականի սեպտեմբերի 27-ի մասին է։ Բաքուն հարձակվել է ունենալով Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ի երաշխիքները։ Ավելին, Բաքուն Մոսկվայի գործիքն է հարավային Կովկասում։ Ինչ որ բան է փոխվել այս հարցում, Բաքվի երեկվա եւ առաջիկա հարձակումները այս հարցի պատասխանն են։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը գրել է. Այսօր ժամը 17:30-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմ նահազանգեր է ստացել, որ ադրբեջանական զինված ուժերը հատկապես ինտենսիվ կրակ են բացել Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Նորաբակ, Վերին Շորժա և Ներքին Շորժա գյուղերի հարևանությամբ տեղակայված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի դիրքերի ուղղությամբ։ Հրետանին լսելի է եղել նաև Կուտք գյուղում։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հավաքագրած փաստերը հաստատում են, որ կրակը վարվում է առավելապես ադրբեջանական այն դիրքերից, որոնք գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Խոսքը 2021 թվականի մայիսի ներխուժումների մասին է։ Այդ տեղակայումները Հայաստանի Հանրապետության գյուղերի անմիջական հարևանությամբ են, մարդկանց սեփականության իրավունքով պատկանող արոտավայրերում, վարելահողերում և խոթարքներում և զուրկ են իրավական որևէ հիմքից։ Այսօրվա ադրբեջանական հարձակումները, ինչպես հաստատել է Հայաստանի Պաշտպանության նախարարությունը, տեղի են ունեցել հրետանի և անոթաչու սարքեր կիրառելով։ Ագրեսիվ կրակը Հայաստանի գյուղերի անմիջական հարևանությամբ է, քաղաքացիական բնակչության կյանքի և անվտանգության, մյուս կենսական իրավունքների համար իրական վտանգավոր եղանակով։ Մարդիկ մի շարք վայրերում թաքնվել են նկուղներում, անվտանգության նկատառումներից ելնելով։ Ուստի Հայաստանի զինված ուժերը անմիջականորեն պաշտպանում են Հայաստանի քաղաքացիական բնակչության կյանքն ու առողջությունը, ապահովում են մարդկանց անվտանգությունը։ Ադրբեջանական իշխանությունները գործում են միջազգային կանոնների բացահայտ խախտումներով և պատասխանատվություն են կրում հանցանքների, Գեղարքունիքում այսօր Հայաստանի երկու զինծառայողներին սպանելու, նրանց կյանքի իրավունքը խախտելու համար, վիրավորում ստացած զինծառայողների առողջությանը վնաս պատճառելու, ինչպես նաև քաղաքացիական բնակչության անվտանգությունը խաթարելու, մարդկանց նկատմամբ ագրեսիայի համար։